Պարզ Աֆայան, անդադ ժառանգությանը մեղադրում են դհոլային քննադատության մեջ։ Կա որևէ նմանություն ձեր եւ այդ քննադատության։ Ցավոք սրտի մեղադրողները դհոլչիներ են եւ չգիտեմ ինչու իրանց մոտ քաղաքականությունը անդադ երաշտական բեմարվեստի ու այլ բաների հետ ասոցացվում։ Ժողովրդիկների հետ ասոցացվում։ Չեմ ուզում ուղղակի տոն տալ անգամ այդ վերլուծությունների, որովհետև անկեղծ ասած դրանցից բոլորին գիտեմ եւ նրանք ոչ միայն վերլուծաբանի սոլիդ կրթություն չունեն, բավարար փորձություն չունեն, այլ ուղղակի արդեն մի քանի տարի են նույն, այսպես ասած, դիսկը ուղղակի պատտանցնում են բոլոր հնարավոր վարիացիաներով, ռեմիքսով, սոլո տարբերակով, չգիտեմ, այդպես։ Այդպիսի մեկնաբանությունները անողները հակից են, այսինքն հակը չունի բավարար կրթություն, վերլուծություններ անելու, ճիշտ հասկացանք։ Ճիշտ ասած, դա միայն հակից չէ։ Հիմնական։ Քոչարյանի դաշտից է կան, Ռոբերտ Քոչարյանի դաշտը, Քոչարյանի դաշտը սպասարկող, այսպես կոչված ճակատավոր վերլուծաբաններ կան, որոնք նույնպես, այսպես ասած, դարձել են ժողովրդիկների մասնակից եւ ուրախ ենք, որ նրանք միաձայն եւ խորով նույն բանը երկում։ Վերջապես կողմնորոշվել են եւ իդենտիֆիկացվել են իրենց կամքի իրենց կամուկ։ Իսկ մնացածը ճիշտ ասած լուրջ ուշադրության արժանի չէ։ Իսկ հնարավոր է ինչ որ մի պահ լինի եւ ժառանգությունը ՀՀԿ-ի հետ, այսպես ասած, լղոզվի, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ այստեղ լինիք, օյեկի ճանապարհով գնա, այսպես ասեմ։ Ժառանգությունը, ժառանգության ճանապարհը միշտ լինելու է ժառանգության ճանապարհը։ Եթե անգամ ժառանգությունը կազմավորի ժողովրդի իշխանություն, դա լինելու է ուղղակի դանելու արժանապատիվ ձևով, դանելու է միայն այն ուժերի հետ, ովքեր ժողովրդավարական են, դանելու է միայն այն դեպքում, եթե այդ ուժերը ուրեմն մասնակցություն չունեն ընտրությունները կեղծելու եւ ուրեմն ժողովրդական գործընթացները ոտնահարելու հետ։ Դեպաբար վստահ եղեք, որ այն ինչանելու է ժառանգությունը, դա լինելու է ժառանգության ճանապարհը եւ ոչ մի ուրիշ քաղաքական։ Իսկ որոնք են այդ ուժերը, որոնք ժողովրդավար եք համարում եւ ընտրակերտիկներից ներում։ 9 քաղաքական ուժ եւ դաշինք է մասնակցում։ Կարող եք համարել, որ մյուսները թույլ են կամ հիմնական դերակատարներ չեն, վերջին հաշվով այդ կոմունիստներին քաղաքական։ Չէ, ոչ թե կոմունիստների հետ դաշնակի խնդիրն եմ ես ասում, այլ պարզապես մի մոռացեք, որ պարլամենտից դուրս կան շատ այլ լուրջ շերտեր, եթե անգամ նրանք ֆորմալացված չեն եւ որպես կլուբ ձևակերպած չեն ինչպես քաղաքական կուսակցությունները, միևնույնն է, նրանք ոչ պակաս դերակատար են եւ ոչ պակաս արժանավոր կարող են լինել ժառանգության հետ միասին ժողովրդի իշխանություն կազմավորելու հարցում։ Դուք ինքներդ տեսնում եք, որ ժառանգությունը բոլոր դրույթների ժամանակ դուրս է գալի իր կուսակցական շրջանակներից եւ հանրությանն է ներկայացնում շատ ավելի լայն թիմ, որոնք եկել են ամենատարբեր ավազաններից։ Իշխանություն կազմավորելու ժամանակ էլ հաշվի հիշեք, ժառանգությունը անելու է դա, այսինքն ժառանգությունը չի առաջնորդվելու միայն կուսակցական թայփաբազության այս սկզբունքը, որոնք հատկանշական են բոլոր կուսակցությունների համար, բայց ոչ ժառանգության համար։ Եվ հետևաբար ժառանգությունը ինքը տեղ է տալու այն արժանավոր մարդկանց, երբ գա ժողովրդի իշխանություն կազմավորելու, ժողովրդի կառավարություն կազմավորելու պահը։